Իրանշանը չի կարող արձանագրումը լինել, դուք ինչ է դիմակայելու եք, տեսնում եք, եւ օրինապահ քաղաքացի, եւ սեփական ու հանրային առողջությանը պատասխանատվության վերաբերող քաղաքացի, եւ միևնույն ժամանակ անձին ովքեր նվազագույնը ես կարելի ասել անպատասխանատու, որովհետեւ այդ մարդիկ սեփական առողջությունը վտանգող զա, վտանգում են հանրային առողջությունը։ Ես չեմ կարող դրական վերաբերվել, մարդունով գիտակցաբար անում անօրինական բան։ Այսինքն այստեղ երկու խնդիր ա միանգամից, մի կողմից չի կատարվում պարետական ընդունաձևությունները, Հայաստանում համաճարակային իրավիճակի նայում են մատերիալան, եւ բնականաբար միանգամից վտանգի տակ են դնում հանրային առողջությունը։ Սա աններելի բան է։ Դրա համար ես հիմա ուղեկցի այդպես քաղաքացիների իրենք պատժից են կապ տրեք թողնում եմ։ Ասեք տարածքային կառավարման հարցը այդ քաղաքում։ Ստա չէ՞ ոստիկանական։ Այո։ Բալի։ Ես եմ շնորհակալ, որ կարող ենք արդյունքական կանոնները խնդրում եմ բացեք մեքենաները ասեմ։ Ուրեմն քիչ սկսում եմ նման ես կփանեմ։ Ոնց ուզում ես։ Հաշտակի քա։ Բարի ողջույն դիտակցում եք։ Իմացեք, որ դրանով դուք ճանկեր եք, ասես ձեր առողջությունը, հա։ Ճանկեր, ուսա բարեր։ Լավ է, լավ է։ Ներողություն։ Ես երևույթների մասին եմ խոսում։